անդամ լինելու։ Այն ինչ որ սև քաղաքական տեխնոլոգիայով տարածում էին արդեն 1 տարի, որ ես եկեմ անդամ չեմ, համաձայն իրենց կանոնադրության, համաձայն օրենքի, այս վկայականը, մասնակցի վկայականը ունեցողը արդեն իսկ ավտոմատ հանդիսանում է ԵԿՄ անդամ։ Ես բաց դնեմ, որ քույր աշկերտն ու խուլ ականջները տեսնեն, իմանան։ Մուշո ջան, բեր, հա։ Ուրեմն, հարգելի լրագրողներ, հարգելի Հայաստանի հանրություն և համայն հայության այս հարցով հետաքրքրվող հայեր և այլ ազգիներ, երեք վերջապես Հայաստանում կայացավ երկար ձգձգվող մի համագումար, որի հիմքում ընկած էր նախկին վարչության պետի հանցավոր գործունեությունները, ընդդեմ երկրապահի անդամների, ընդդեմ երկրապահի անվան և ընդդեմ հայ ժողովրդի։ Ինչ առումով հայ ժողովրդի, որ հայ ժողովրդը իր բերանից կտրած, հատկացրեց առաջի գծին, բայց ժողովրդի հավաքածը տեղ չհասավ։ Անցնենք, դա արդեն անցած էտապ է, դրանով զբաղվում են պատկան մարմինները, կայացավ համագումարը։ Ես այստեղ ներկայ եմ ինձ առաջադրող կազմ կոմիտեի մի քանի անդամների հետ, ովքեր առաջադրեցին իմ թեկնածությունը և մինչև էր պայքար մղեցին իմ թեկնածությունը գրանցվելու և ընտրություններին մասնակցելու համար։ Ուստի ժամանակները փոխվում են, հայաստանյան իրականության մեջ ամեն ինչ դառն է և ճշմարտացի, իսկ մենք միշտ պատրաստ ենք եղել դառնությունը համտեսելու հանձինս վերջին 30 տարիների ընթացքում։ Երեկ կայացավ երկրապահ կամավորականների միության համագումարը, որը տևեց ժամի 12-ից մինչև 2-ը կամ 2:30, հապճեպի մեջ, արագացված տեմպերով, իսկ շատրվանի 7 աղբյուրների մոտ բողոքի ձայն բարձրացվեց ոչ համագումարին կարգախոսով երկրապահ կամավորականների ազատամարտիկների կողմից, ովքեր իմ համախոհներն էին, ովքեր առաջադրել էին ինձ և հլու հնազանդ պայքար էին մղում իմ թեկնածությունը առաջ բերելով և հաղթանակի տանելով, որպեսզի վաղվա իրենց արժանապատվության վերականգնումը տեսնեին իմ հետ, իմ կողքին և միասին երկրապահի ծանր և վարկաբեկված լուծը առաջ տանելու։ Համագումարին ձերպես դուք ներսում էիք, մենք դրսում էինք, հետևեցինք և տեսանք, որ համագումարում պակասում էր Մանվել Գրիգորյանը և Սերժ Ազատի Սարգսյանը։ Գրեթե ոչինչ չէր փոխվել, կազմը օլիգարխիկ համակարգով, կառավարության ներկայացուցիչներով, պետական և քաղաքական այրերով լեցուն, դալիճում երևի թե 10% գտնվեր ազատամարտիկների թիվ կամ թվականակ, շատ տարերային ձևով բաշխված մանդատներ, տարերային ձևով բաշխված և վերահսկված մանդատներ, երբ ես դիմեցի որպես թեկնածու, որպես ինձ և իմ համախոհներին հատկացնեն մանդատներ, խնդրեմ ես տեքստը կարդամ և թողնենք հանրության դատողությանը, հետագա զարգացումները, քանի որ դուք ԵԿՄ նախկին վարչության անդամներդ և մենք ՀՀ ԼՂՀ սահմանների պաշտպանության գործի նվիրյալ ազատամարտիկներս պատրաստվում ենք առաջին արտահերթ ԵԿՄ համագումարին, ուստի առաջարկում եմ մեզ հատկացնել մեր հասանելի 50 մանդատ։ Սա Հայաստանի Հանրապետության տարածքի մասին է։ Համագումարին մասնակցելու համար ԵԿՄ նախագահի թեկնածու Արա Խուդավերդյան, ամսի 2-ով ես հանձնել եմ այս փաստաթուղթը իրենց և ստացել եմ հեղեղուկ պատասխան Կորնիձոր ջոկատի հրամանատար Արա Խուդավերդյանին։ Ի պատասխան ձեր դիմումի հայտնում ենք ձեզ, որ համաձայն ԵԿՄ կանոնադրության 8-րդ կետի 2-րդ մասով, 8-րդ հոդվածի 2-րդ կետով ԵԿՄ համագումարի պատվիրակները ընտրվում են տեղերում կայացած ժողովների արձանագրությունների հիման վրա, ուստի համագումարին ընդառաջ
դուք եւ ձեր համախոհները պետք է մասնակցեք ԵԿՄ տարածքային բաժանմունքների ընտրական ժողովներին, իսկ տեղերում գրանցված չլինելու պարագայում պետք է գրանցված չլինելը նկատի ունեն ԵԿՄ անդամություն, ոչ թե համագումարի համար գրանցված կամ ոչ գրանցված լինելը։ Անհատական դիմումներով դիմեք ԵԿՄ վարչությանը համաձայն կանոնադրության 6-րդ հոդվածի 4-րդ կետի, որպեսզի վերջինս իր նիստով որոշում կայացնի ձեր անդամագրության կամ վերահաշվարկման վերաբերյալ, ԵԿՄ վարչության նախագահի պաշտոնակատար Արագ Էտիկյան։ Սա իմ գրածը, սա պատասխանը։ Սրանից առաջ, մի գրությամբ, երկու ամիս առաջ, նույն Կետիկյան Արան ինձ գրություն ուղարկեց իրենց վարչության նիստի որոշման, որ դուք հանդիսանում եք ԵԿՄ անդամ և ձեզ հատկացվելու է մանդատ։ Մանդատը կստանաք աշտարակի բաժանմունքի ներկայացուցիչից։ Բայց ընթացիկ երևույթները համագումարային, սկսենք մանդատապաշխումից, մանդատապաշխումները կատարվեց ոչ պատշաճ եղանակներով։ Հատկացվեցին 5 մանդատի կարգավիճակ, ոտնահարելով բոլոր ազատամարտի մասնակիցների, բոլոր ազատամարտի հրամանատարների ինքնությունը, իրավունքները, անցյալը, ցեղ շպրտվեց բոլոր անցյալի վրա։ Եվ մանդատները հատկացվեց բաժանմունքներին 5, 3, 7 սկզբունքով։ Տարածվում էին լուրեր, խոսակցություններ, յանիմ թե չգրանցված երկրապահները մանդատ չեն ստանալու։ Քանի որ մենք հանրությունում ունենք շատ պատշաճ քաղաքացիներ, նվիրյալ ազնվագույն տղաներ, համագումարից դուրս գալուց հետո ուշեղ գրպանից են բանը բերելի մանդատը ներսնա։ Ես խեմ մանրամասն ասում, որպեսզի կասեմ, ես հիմքը խեմ դնում, չէ, մի վրազեք, որովհետև գիտեք ինչ կա, այն կեղտոտ քաղաքական տեխնոլոգիաները, որը կիրառվեց համագումարի գործընթացում, դա լուսաբանենք ու անցնենք համագումարին երկու բառով։ Խնդրեմ, մանդատ, անհատականություն, որը որ գրանցված չի երկրապահում, երկրապահի անդամ չի, բայց պատերազմի մասնակից է, և նպատակ անգամ չունի դառնալու ԵԿՄ անդամ, հատկացվել է այս մանդատը, որը չի մասնակցել, բոյկոտել է և դուրս է եկել իրեն ձայն չտալու պատճառով համագումարից։ Խնդրեմ, անցնենք բուն քննարկումը։ Բոլորս տեսանք համագումարի ներկա գտնվողներին, նույն աղքատ երկրապահի ներկայացուցիչները գտնվում էին դահլիճի հետևում, կառավարության անդամները, քաղաքական այրերը, պետական այրերը գտնվում էին դահլիճի առջևում։ Սա ոչ թե համագումար էր ազատ ոգու, դեմոկրատական ցենտրալիզմի, մարդու իրավունքների գեր պաշտպանության, այլ սա համագումար էր հապճեպության մեջ հանրապետականի ոգով մանվելիզմի կիրառմամբ, այսինքն ոչինչ չի փոխվել, ոչինչ չի փոխվում, անկախ ներկաներից, անկախ բացականներից։ Համագումարը կատարվեց, վերընտրվեց վարչություն, ի տարբերություն մանվելի, որը նշանակում էր վարչության անդամների, ուղղակիորեն բաց քվեարկությամբ ավարտեցին համագումարը, թե վարչության անդամների և թե վարչության նախագահի։ Բայց ի տարբերություն վարչության նախագահի ընտրության, ես իմ բոլոր ասելություններում ցիտել եմ, որ ինքս թեկնածուս դնում եմ երկրապահ կամավորականների միության նախագահի
մրցակցության համար։ Եվ երկրապահ վարչությունը իմ ժամանակով չեր լինելու, որը որ կա հիմա։ Դա իրանց խնդիրն է, ինչպեսին կլինի, ելնելով էթիկայի նորմերից, շնորհավորում եմ իրենց ոչ լեգիտիմ համագումարը, որը չեր բխում ազատամարտի մասնակիցներից, անհատների հետ կապված առանցին ես ոչինչ չունեմ ասելու, չեմ անհատավորում, անձնավորում, բայց բուն գործնական առումով երկրապահում ես համագումարից հետո հուշ չեմ փայփայում որևիցե դրական ինչ-որ բան տեսնելու։ Ձեր հետագա քայլերը կասեք։ Մենք ունենք հետագա քայլեր, մեր քայլերը կբևեռացվի բոլոր չմասնացած լեգենդար հրամանատարների, լեգենդար ազատամարտիկների խորհրդակցությունից հետո, թե ինչպիսի դիրքորոշում մենք կանենք, ինչպիսի քայլեր ունենք անելու, բայց ամենայն դեպս ոչ երկրապահի հետ։ Ես այս պահից, որպես իրավունքներով ոտնահարված թեկնածու, դադարեցնում եմ այդ կառույցի հետ իմ անդամակցությունը։ Եվ փոխնախագահ Կետիկյանին հղում եմ, որպեսզի 93 թվականի իմ իսկ ձեռքով գրված քարտադարանից հանի իմ անձնական գործերը և հատկացնի ինձ, եթե այն կա իհարկե երկրապահում, եթե գլուխը չեն կերել։